Սյունեցի 1000 երեխա ու պատանի ֆուտբոլ է խաղում, այն էլ մեկ թիմի մարզաշապիկով։ Սյունիք ֆուտբոլային ակումբը կարողացել է մարզի բոլոր համայնքների երեխաներին ներգրավել մեկ թիմում։ Պարապմունքներն անվճար են, ակումբը հոգում է նաև մարզիկների ճանապարհածախսերը, տրամադրում մարզահագուստ, անհրաժեշտության դեպքում նաև սնունդ։ Այդպես է մարզի բոլոր քաղաքներում։ Սկսենք Սիսիանից։ Սիսիանը ունի մարզաբազա, ունի հիանալի դաշտ և 4 տարիքային խմբով, որից 3-ը տղաների և 1-ը աղջիկների մասնակցում է Հայաստանի առաջնություն։ Գորիսում ունենք աղջիկների թիմ, որը մասնակցում է առաջի լիգայի առաջնությանը, բայց խաղերը տեղի ունենում մեր Կապանի մարզադաշտում, դե մարզադաշտ չունենալու պատճառով։ Ունենք Քաջարանում նորաբաց մարզադաշտ, մինչև 11 տարեկաների թիմ ունենք, որը մասնակցում է նույնպես Հայաստանի առաջնություն հենց տեղում, իսկ մնացած շնորհալի երեխաները գալիս ավտոբուս տրամադրում է ակումբը, ժամային գրաֆիկով արդեն երեխեքը գիտեն, գալի տեղափոխում են ստեղ, դրանից զատ ունենք 90 երեխա, որոնք պարապում են Քաջարանում։ Ունենք Մեղրիում 2 թիմ և ունենք Ագարակում 2 թիմ։ Մարզի ղեկավարը հոկտեմբերի 23-ին այցելել էր Սյունիք ֆուտբոլային ակումբի մարզաբազա, հանդիպելու մարզիչների ու ֆուտբոլիստների հետ, նաև քննարկելու ակումբի բարձրաձայնած խնդիրը՝ բարձրագույն լիգայի խաղերի համար անհրաժեշտ մարզադաշտի բացակայությունը։ Ռոբերտ Ղուկասյանն առաջացած պահանջարկը զարգացման արդյունք է համարում։ Աննախադեպ իրադարձություն կա սպորտային աշխարհում, մասնավորապես ֆուտբոլային կյանքում Սյունիքի մարզում։ Կա պրոցես, որը մեծ արագությամբ զարգանում է և կա պահանջարկ հիմնականում ենթակառուցվածքային, սպորտային ենթակառուցվածքներ, մասնավորապես ֆուտբոլի դաշտերի հետ կապված։ Այս պահին կարող ենք ասել, որ Գորիսի դաշտը արդեն Եվրամիության ծրագրով հաստատված ամբողջությամբ պետք է հիմնանորոգվի, վերակառուցվի, դա COAF Smart կենտրոնների համատեքստում է արվում։ Կապանի դաշտը արդեն շատ մոտ ապագայում այն հանրության գերակա շահով հարցը կկարգավորվի և մենք կունենանք Սյունիքում արդեն ստանդարտներին համապատասխան մարզադաշտ, ինչպես նաև գրեթե յուրաքանչյուր համայնքներում մարզադաշտերի վերանորոգման և նոր մարզադաշտերի կառուցման մեծ ցանկություն է առաջացել։ Սյունիք ֆուտբոլային ակումբն այս անհավանական ծրագիրը կյանքի է կոչում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ֆինանսավորմամբ։ Այսպիսով ընկերությունը հովանավորում է մարզում սպորտի մասսայականացումը, ասում է հանքարդյունաբերական ձեռնարկության գլխավոր տնօրենի առաջին տեղակալը։ Քանի որ այդ մասսայականությունն ապահովում, այդ որ հետագայում ազգաբնակչությունը, մեր երեխաները մեծանալով ավելի առողջ կլինեն։ Եվ բացի այդ նաև մենք առաջին թիմ ունենք, ֆուտբոլի ակումբը ունի առաջին թիմ, որը խաղում է առաջին լիգայում Հայաստանի առաջնության և նպատակ ունենք բարձրագույն խումբ անցնելու մյուս տարի։ Ես 1-2 տարի առաջ իմացա, որ Ղափանից երբեք Հայաստանի ազգային հավաքականում ֆուտբոլիստ չի եղել և մենք նպատակներից մեկը նաև Ղափանից կամ մարզի ուրիշ քաղաքներից ունենանք Հայաստանի հավաքականի, ազգային հավաքականի անդամներ։ Սյունիքի մարզպետն ակումբի հաջողություններն ուրախալի է համարում, ընդգծում՝ Սյունիքը փաստացի ունի ֆուտբոլի նոր մշակույթ։ Սա միասնականության գաղափարի լավագույն դրսևորումներից է։ Ֆուտբոլային ակումբի կողմից ամբողջ պատկերը փոխվել է։ Այսինքն մենք հասկանում ենք, որ ունենք շուրջ 1000 երեխաներ, պատանիներ, ովքեր զբաղվում են ֆուտբոլով։ Հեշտ է ասելը, բայց բարդ է պատկերացնելը 1000-ից ավել ֆուտբոլային ակումբը ունենա երեխաներ, ովքեր մարզվում են։ Դա շատ մեծ թիվ է ու սփռվածությունը Մեղրիից մինչև Սիսիան։ Սա շատ կարևոր քայլ, շատ ողջունելի է։ Սյունիք ֆուտբոլային ակումբն ունի բազմաթիվ հաջողություններ։ Մարզում միջազգային չափանիշներով մարզադաշտի առկայությունը իսկապես անհրաժեշտություն է։